Աղասի Ռուբիկի Հարությունյան Ծնվել է 1968 թվականին Վայոց Ձորի մարզի Վայք քաղաքում։ Երկու երեխաների հայրը Արցախյան գոյամարտին մասնակցել է 90-ական թվականներից ի վեր։ Սեպտեմբերի 28-ից մարտնչել է Հադրութում, մի քանի օր մնացել շրջապակման մեջ։ Նոյեմբերի 5-ին երկրորդ անգամը մեկնել ռազմաճակատ, այս անգամ Դավիթ Բեկի դիրքեր։ Կռվել է հանուն հայրենիքի և ընկել նոյեմբերի 9-ին, իր 52-ամյակից 2 օր առաջ։